Զգուշավոր արտաքին քաղաքականությունը Չինաստանի որդեգրած ավանդական գործելաոճն է։ Դեռևս սեպտեմբերի 28-ին Ադրբեջանի նախաձեռնած պատերազմի հենց հաջորդ օրը Չինաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանին ու Ադրբեջանին զսպվածություն ցուցաբերելու կոչ արեց, քանի որ Չինաստանի համար տնտեսական շահերի տեսանկյունից անչափ կարևոր է կայունությունը հարավային Կովկասում։ Չինաստանի արտաքին քաղաքականությունը ընդհանրապես տեղավորվում է տնտեսական խնդիրների շուրջ, այսինքն Չինաստանը ակտիվ է այն տարածաշրջանում, որտեղ ունի որոշակի տնտեսական շահեր։ Հարավային Կովկասում ևս այն ունի տնտեսական շահեր, քանի որ Չինաստանի 1+1 ճանապարհ նախաձեռնությունը, ինչը որ դարձել է Չինաստանի այսպես հիմնական տնտեսական եւ քաղաքական գաղափարախոսությունը, նպատակը, նախաձեռնությունը, հենց սրա միջանցներից մեկը Չինաստան, Կենտրոնական Ասիա, Հարավային Կովկաս, այդտեղից դեպի Թուրքիա, Եվրոպա, ասում են նաեւ մեր տարածաշրջանում, այստեղ Ադրբեջանը եւ Վրաստանը մեծապես ընդգրկված են, Վրաստանում ունի մոտ 800 միլիոնի ներդրում, իսկ Ադրբեջանում մոտ 700 միլիոնի ներդրում, բայց համենայն դեպս ունենալով տնտեսական հետաքրքրություններ, մենք պետք է հիշենք, որ Հարավային Կովկասում Չինաստանը փորձում է խաղալ երկրորդ համարով, առաջին համարը թողնելով Ռուսաստանին։ Այսինքն չինացիները յուրաքանչյուր քայլ նույն հակամարտության հետ կապված կատարելու դեպքում ի նկատի են ունենալու նաև թե ինչպիսի կարծիք է արտահայտում Ռուսաստանը եւ ինչպիսի դիրքորոշում ունի Ռուսաստանը։ Այն, որ Չինաստանի համար կարևոր է Հարավային Կովկասում խաղաղությունն ու կայունությունը, ապացուցում է նաև Կովկաս 2020 զորավարժություններին չինական կողմի ակտիվ մասնակցությունը։ Սակայն հայտարարությունների մակարդակով Չինաստանը փորձում է պահպանել չեզոքություն և կոնկրետ ուղերձներ չի հղում ոչ Ադրբեջանին, ոչ էլ Հայաստանին։ Ռուսաստանի հետ Չինաստանը մասնակցում է գրեթե բոլոր ռազմաքաղաքական, այսպես կարևոր ռազմական խաղերին, և նույնն է ռուսներն են մասնակցում Չինաստանի կողմից կազմակերպված ռազմական խաղերի։ Այստեղ միայն մի հարց կա, որը ես կարծում եմ, որ Չինաստանին ևս պետք է մտահոգի, եւ մենք փորձել ենք դա տեղ հասցնել, բայց սա պետք է նաեւ ամենաբարձր ձևով տեղ հասցվի, որ տարածաշրջանը ներխուժել Թուրքիան, ինչը, եթե Թուրքիային հաջողվի ամրապնդվել Ադրբեջանում, ապա սիճանց նրանք իրենց նաև ազդեցությունը կտարածեն Կենտրոնական Ասիայում, և այսպիսի պլատֆորմ ստեղծելով իսկական գլխացավանք կառաջացնեն Չինաստանի համար, ինչպես նաև իրենց կոնտրոլի տակ կառնեն Չինաստան, Կենտրոնական Ասիա, Արևմտյան Ասիա տնտեսական միջանցքը, որը 1+1 ճանապարհ նախաձեռնության մի մասնիկն է։ Մհեր Սահակյանը վստահեցնում է, որ Չինաստանն ընդհանրապես անհանգստացած է տարածաշրջանում վարձկանը հաբեկիչների գոյությամբ, քանի որ չինական Սինցզյան շրջանից շատերը Սիրիայում և Իրաքում միանում էին հաբեկչական կազմակերպություններին, որոնք հետագայում Ադրբեջանի միջոցով կարող են ուղիղ սպառնալիք դառնալ Չինաստանի համար։ Հայկական դիվանագիտությունը պետք է հստակ աշխատանք տանի տեղ հասցնի չինացիներին այն հանգամանքը, որ Սիրիայից Ադրբեջան են եկել եւ Հայաստանի դեմ պատերազմում են նաեւ ահաբեկիչներ, ջիհադիստներ։ Այսինքն այսպիսի ահաբեկիչների հաստատվելը Ադրբեջանում, հետագայում նրանց տեղաշարժը Կենտրոնական Ասիա կտանի նրա, որ նրանք մի օր էլ կհայտնվեն Սինցյանում եւ Չինաստանի համար գլխացավանք կառաջացնեն։ Պետք է սա չինացիներին կոնկրետ աշխատանք տարվի, կոնկրետ բացատրվի։ Իհարկե տնտեսությունը տնտեսություն, իհարկե Չինաստանը այսպես բիզնեսի փողի միտված պետություն է, աշխարհում ամենամեծ կապիտալիստական երկիրն է, թեև ղեկավարվում է կոմունիստական կուսակցության կողմից, բայց նրանք նաև մեծ ուշադրություն են դարձնում անվտանգային հարցերին և ներկա փուլում, հատկապես երբ որ մենք տեսնում ենք, որ Ռուսաստանն էլ է խոսում հրադադարի, բայց Ադրբեջանը շարունակում է եւ շարունակում է տարածքում պահել ահաբեկիչներ, ապա կոնկրետ աշխատանք է պետք տանել Չինաստանի հետ։ Հարավային Կովկասում տեղի ունեցող իրադարձությունները տեսականորեն դիտարկվում են որպես հնարավոր սպառնալիք, որոնց կարող է բախվել նաեւ Չինաստանը։ Խոսքը Թայվանի մասին է։ Չինաստանի իշխանությունները բազմիցս հայտարարել են, որ պատրաստ են կղզու համար պատերազմ վարել։ Հայվանը քաղաքական պատճառներով Չինաստանից անջատված մի հատված է, որտեղ ապրում են չինացիները, և Չինաստանը ցանկանում է իր հայրենակիցներին միացնել մայր հողին։ Թայվանը Ամերիկայի օգնությամբ կտրեցին Չինաստանից և առանձնացվեցին,
Հայաստանն էլ իր հերթին փորձում է սովետական միությունից, Հայաստանից կտրված հատվածը իր հայրենակիցներին ապահովել անվտանգությունը եւ հասցնել անկախության նաեւ հետագայում միաց։ Այսինքն այս մեսիջները մենք պետք է ճիշտ հասցնենք Չինաստանին։ Թայվանի հարցում մենք ավելի ընդհանրություններ ունենք Չինաստանի հետ, քան Ադրբեջանը, բայց չգիտես ինչու Ադրբեջանը դա կարողանում է օգտագործել, իսկ հայկական կողմը ոչ։ Սա մտածել է պետք եւ գործել է պետք։ Աննա Դեմիրճյան, Արմնյուս։